Հարգելի հայրենակիցներ, այսօր փորձելու ենք իրարեց սովորել, թե ինչպես ճիշտ լվանալ ձեռքերը։ Ուզում եմ հիշեցնել, որ կորոնավիրուսի դեմ պայքարի գործում ամենաէական դերերից մեկը ունի հենց ձեռքերը օճառով լվանալը եւ ճիշտ լվանալը, եւ դա ունի բացատրություն, քանի որ օճառը քայքայում է վիրուսի պատյանը, որը ճարպային հիմքով է, եւ պարզապես մենք կարող ենք նրան ոչնչացնել, սպանել, եթե մեր ձեռքերը ճիշտ լվանանք։ Իսկ հիմա սկսենք լվանալ մեր ձեռքերը։ Բացում ենք ջուրը, վերցնում ենք օճառը եւ սկսում ենք տրորել այսպես, հետո այսպես, բոլոր ծալքերը վերցնելով, հետո այսպես, հետո հերթով վերցնում ենք ձեռքերի բութերը, ամբողջությամբ լվանում ենք մանրամասն և պարզաջրում ջրով։ Վերջում հնարավորության դեպքում կախված ծորակի ձևի փակում ենք ձեր չտալով ծորակը այսպես, կամ եթե հնարավոր է անձեռոցիկով։ Շնորհակալություն կանոններին հետևելու համար, լվացեք ձեր ձեռքերը և եղեք առողջ։